Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի երրորդ օրը վաղ առավոտից մարդիկ փլատակներից քիչ այն կողմ ծաղիկներ են խոնարում ի հիշատակ զոհված քաղաքացիների։ 16 զոհված քաղաքացիներից մեկի անձը չի նույնականացված, եթե երկու անհետ կորածներից մեկը չնույնականացված քաղաքացին է, հետևաբար ունենք մեկ անհետ կորած քաղաքացի։ Որոնողափրկարարական աշխատանքները շարունակվել են ամբողջ գիշեր, այժմ էլ ընթանում են, հիմա հովացման որոշակի աշխատանքներ են իրականացնում։ Փրկարարները դեռևս որոնում են մեկ քաղաքացու մոտավոր տեղեկություններ կամ նրա գտնվելու վայրի մասին, եւ հենց այդտեղ էլ որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն տվյալ անհետ կորած քաղաքացին պայթյունի պահին եղել է գտնվել է շենքի առաջին հարկի մուտքի մոտ։ Հետևաբար մենք հիմա որոնողական աշխատանքներ ենք իրականացնելու այս եռահարկ շինության շատ մոտակա տարածքներում։ Այս տարածք մուտքը խիստ հսկողությամբ է իրականացվում, քանի որ կա փլուզման վտանգ, եւ մինչեւ ռիսկերը չգնահատվեն, փրկարարները շենքի ներսում աշխատանքներ չեն իրականացնի։ Շենքի փլուզման վտանգ կա, շենքի շատ անմիջական հարևանությամբ դեռևս կան փլատակներ։ Հիմա մենք որոնողական աշխատանքներ փորձելու ենք իրականացնել այդ փլատակների շրջակայքում եւ փլատակների տակ։ Այն որ շենքը ամբողջովին ապամնդաժվելու է, դա հաստատ է։ Երբ որ որոնողափրկարարական աշխատանքները ավարտենք, արդեն համապատասխան կառույցները քննարկեն հարցը եւ իրականացնեն։ Մասնագետներ են հրավիրել մեր նախարարության սեսմիկ ծառայությունից, ինչպես նաեւ մասնավոր ընկերությունից, խորհրդատվություն են իրականացնում, թե ինչպես կատարենք որոնողական աշխատանքները, որ հավելյալ վնասներ չպատճառենք, նաև մեր մասնագետները չտուժեն որևէ կերպ։ Մեր քննարկումները գրեթե ավարտվում են, այս պահին իրականացվում են շինության շրջակայքի հովացման աշխատանքներ, որպիսի կինոլոգները եւ մեր փրկարարները կարողանան որոշակի աշխատանքներ իրականացնել, այնուհետեւ արդեն որոշենք ինչպես վարվել։ Չնայած դատախազությունն առայժմ մեղադրանք որևէ մեկին չի առաջադրել, սակայն իրավապահները շարունակելու են համագործակցված աշխատել պայթյունի իրական պատճառներն ուսումնասիրելու եւ այս գործով քրեայի իրավական ճիշտ գնահատական տալու համար։ Արամ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լարաբեր։